խոր հաղթանակ տարավ, նորից լողը բացնում է և չի թողում պանդան շնչի, 2-0 է արդեն հաշիվը, և սա վերջին ռաունդն է, լողը գցեց պանդային ու անկյուն, և չի թողում պարզապես շնչի պանդան, շատ լավ հետադարձարված էր, նորից հարվածները բաց թողում պանդան, և այս անգամ 4 հաղթանակ է տանում լողը 3-0. Տակից հարվածի բաց է թողում և շատ քիչ է մնացել, ինձ թվում է ստեղ հաղթանակը պարզվում է, այս սենց զախվատներից փախնում են իրականում, պետք չի բաց թողնել և այո, բայց Լիլին շատ արագ է բոլի համեմատ և նորից բոլը օթում է և շատ լավ կոմբո է մտնում Լիլին, պատի մոտ դեմ տվեց Լիլին բոլին և չի թողնում, որ բոլը վերականգնվի տակից հարվածներով, նորից տակից հարվածներով. Հավանաբար այս ռաունդը կանցնում Լիլին, մի հարված բաց թողեց, բոլը զախվատ է անում, գցում է գետին, Լիլին դուրս է գալի զախվատից և առաջի հարվածները հայհաչին էլի հասցնում, հանում է ոտ Բրայանին, էլի հանում է չիչ, փորձում է ծանր հարված է հասցնում և չի թողում շնչի Բրայանին, նորից շատ լավ կոմբո է մտնում, շատ մոտիկ է, 4 հաղթանակին հայհաչին բաց թողեց Բրայանը հարվածները. Ծանր հարված էլի բաց թողում Բրայանը, նորից օթում է Բրայանը հայաչին, չի թողում Բրայանը շնչի, փորձեց էլի փոլովապանի, բայց Բրայանը կարացավ բրեյքավորը լինի, նորից հարվածներ բաց թողեց սակայն, և սա պերֆեկտ է, այո, ու ամբողջ կոմում բլոկ պահեց, օթ հանեց հայաչին Բրայանը հարցը անցավ հարցակման և շատ լավ կոմբո է, կրիտիկական վիճակում է հայհաչին, ինձ չի թվում, որ կարող է վերահանգնվել, օթ հանեց Բրայանին, լավ կոմբո է մտել, ծանր են հարվածները կրիտիկական վիճակում, նոր հասրեց Բրայանին կրիտիկական վիճակի, ինչ-որ մի հարվածը կորոշի խաղը, լո բլոուեր են փորձում անեն, թավարտելու, և այո, հայհաչին կարողանում է հարված հասցնել, չի թողնում է ձին ընդհանրապես շնչի, շատ լավ հետևողական հարվածներով, Էդին ծանր լո բլո է բաց թողում և չի կարողանում պարզապես ոչ մի բան անել լոյի դեմ, ընդհանրապես առաջին ռաունդի տարբերություն ես մեկը շատ ավելի մոտիկ էին իրար, Էդին հետևողական հարվածները հասցնում լոյին երրորդ ռաունդում և չի թողնում պարզապես լոյի շնչի, ընդհանրապես չի թողում լոյի շնչի և կրիտիկական վիճակում լոյը չի կարողանում ինչ-որ բան անել, մի ձև ուզում է մի ձև բռնել Էդին և փորձում է կոմը գտնել, մի հարված բաց է թողում Էդին, բայց հաջորդները բլոկ է պահում, զախված պարկած դիրքից և լոը հետևողական հարվածներ է հասցնում, բաց է թողնում երկու շատ ծանր հարված տակից, հավասար ենք երկու պարասողներին էլ, բաց թողեց մի հարված, շուտ թողեց բլոկը, բայց կաունտր արեց լոը և կոմբո է մտել, և չի թողում Էդին շնչի, բոլոր հարվածները կպան, Էդին որոշեց սուպերանի և բաց թողեց լողը սուպերը, տեսնենք ինչքան կյանք կգնա, հավանաբար կիչացնի էլի կրիտիկական վիճակի, այո, կրիտիկական վիճակում են երկուսն է, համարը հավասար կյանքերով, և լողը վերևից ցատկով հարվածով ավարտում է հարվածը, փորձում են իրարելի բլոկերի վրա հարվածներ են փոխանակում, տակից շատ է հարվածը հասնում Էդին, լողը օթի մեջ է, կոմբո է մտնում Էդին, կտրվեց, բայց նորից տակից հարվածով հանում է օթ Էդին լոյին և տանում է, տեսնենք, զգուշը խաղում, փորձում է զգուշ խաղալ, բայց պատին է դեմ տված, տակից հարված, երկու անգամ բացի թողնում, բլոկ է պահում երրորդը, որովհետև արդեն մի երկու, հանեց օթ լոյին, հանեց օթ, չպիտի թողնի լոյը շնչի, շատ լավ կոմբո է մտնում, փորձում է սուպերով, այո, ինփաուեր արեց ինքը իրար, հիմա երկուսն էլ շատ քրիտիկական վիճակում են, լոյը բռնեց, մի հարված, այո, լոյը կրկին հարվածները կարողանում հասցնել Լիլին, հավասար կյանքերին մոտավորվեց, տակից շատ լավ հարված լոյի կողից, մի հատել և շատ մոտիկ է հաղթանակին, այո, ինչ-որ հստակ առավելություն ոչ մեկ չունի, փոխանակում են հարվածները, overhead հարվածները բաց թողում լոյը շատ վատ, հանում է օդ նրան Լիլին և սա ավարտ է երկրորդ ռաունդին, այո, լոյը կարողանում են հարվածացնել, Լիլին հանեց լոյին օդ, հանեց և եթե չբաց թողի հարված follow-up կոմբոին, սա ավարտն է խաղի, այդ չհասցրեց վերջին հարվածը տալ, բայց փորձում է լո բլոերով, այո, բայց բան չփոխվեց, follow-up չկար և լոը բռնում է Լիլին, լոը հանում է օդ և լավ կարողանում է իր կոմբո մտնել, լավ կյանք է տանում և ցածր հարվածներ է հասցնում և անցնում է ցածր հարվածները, ինչքան էլ հետաքրքիր է, վերևից հարված և
Լիլին կարողանում է հանել լոյն օդ, կարողանում է հանել օդ, շարունակում է կոմբոն, շարունակում է նորից, չի թողնում շնչի լոյը, շատ լավ կոմբո է մտնում, բաց է թողնում մի հարվածը, լոյն ռիքավերը լինում, բայց շատ կարճ է տևում այդ ռիքավերը, համարյա պերֆեկտ հաղթանակ, ու էլի փորձում են հարմարվել իրար, Լիլին փորձում է թրիչքով հարվածացնել, մեջ կդեմ է տալիս լոյը, Լիլին կարողանում է հանել լոյն օդ, եւ եթե հարված բաց չթողնի կոմբոյի ընթացքում, սա ավարտն է խաղի, բայց չկարողացավ կպնի, հիմա լոյը հանեց Լիլին օդ եւ իր կոմբոն է շարունակում, բայց կրիտիկական վիճակում է գտնվում լոյը, այո, բաց թողեց, ոչ մի տիպի պարտություն չի կարող թույլ տալ իրան կաշոտը, բայց արդեն հարվածները բաց թողնում է, այո, տակից հարվածներ, պատից ռիկաշետ, Լիլին փորձում է ծնկներով հարվածել բլոկ է պահում, բայց Բրայանի վիճակը կրիտիկական է արդեն, overhead հարված բաց թողեց, եւս մի overhead բլոկ կարողացավ դնել Բրայանը, կարողացավ, կարում է, շարունակում է կոմբոն, չի թողնում Լիլին ընկնի գետնին, բայց հեռու շփրտեց Իրանից եւ շատ վտանգավոր է, այո, լավ match-up է Հայհաչի համար, այդին ընդհանուր բարդ հերոս է, որի դեմ խաղում են, հանում է օդ Հայհաչին եւ փոստ է տալիս կոմբոն եւ Հայհաչին է բաժում է Էդին, Հայհաչին շատ լավ հետեւական հարվածներով փորձեց ծանր հարվածները բաց թողում Էդին եւ սա Էդի համար հավանաբար ավարտն է, որովհետեւ չի թողնի Հայհաչին շնչի Էդին, հա, երկրորդ ռաունդն ենք անցնում, 1-0 Հայհաչին հաղթում է Արմենիանը, բայց շատ վատ բաց է թողնում հարվածները եւ Էդին 50-60% կյանքը միանգամից հանում է եւ չի թողնում recover լինի, այո, չոր հաղթանակ է տանում Էդին պատասխան առաջի խաղի, ճղայնացել է Հարի, ինչ դանդաղեց, Էդին շատ լավ հարված է տալիս, տակից հարված է տալիս եւ քրիտիկական վիճակում է Հայհաչին, պահում է Հայհաչի հարվածը, բայց Հայհաչին կարողանում է Էդին հանել օդ, պիտի թողնի Էդին շնչի, այո, չթողեց Էդին շնչի եւ մի քիզ կյանքով կարողացավ կորզի հաղթանակը, 2-1 Արմենիանը հաղթում է, Էդին մի անգամից նորից հարվածները բաց թողում, Հայհաչին կարողանում է ինչ-որ քողով ապանել, բայց չկարողացավ կոմբո շարունակի, բլոկ, շատ լավ բլոկեր է պահում եւ շատ լավ պատժում է Էդին Հայհաչին, վերևից պարկած դիրքի հարված եւ բաց է թողում Էդին, շատ վատ բաց է թողում հարվածները, բաց թողեց հարվածը, բաց թողեց, չկարողացավ շարունակի, կրկին տակից հարված եւ Հայհաչին որոշեց սուպերանի եւ կապավ սուպերով Հայհաչին եւ այո, շատ մոտիկ է Հայհաչին պարտությունը, քրիտիկական վիճակում է Հայհաչին, հիմա ինչ որ ձև բռնի, պետք է բռնի Էդին, բռնել է Էդին, չի թողնում Էդին շնչի, հասցրեց քրիտիկական վիճակի Էդին, բայց տակից հարվածով 2-2 վերջին ռաունդ, տեսնենք match point 2-ի համար էլ Էդին հանեց Հայհաչին օդ մի անգամից, պիտի հնարավորությունը բաց թողի, չի բաց թողում հնարավորությունը, լավ կոմբո է մտնում, կրկին հանում է օդ Հայհաչին, շարունակում է կոմբոն, շատ լավ է, շատ լավ կոմբո, նորից բաց թողեց Հայհաչին ու դառը եւ նորից հայտնվեց օդում եւ սա համարյա perfect հաղթանակ է, ոչ, չեղավ perfect, բայց Հայհաչին քրիտիկական վիճակում է, տակից հարված բաց թողեց եւ 3-2 հաշվով հարին հավասարեցնում է, դեռ տեսնենք ինչ կլինի, overhead հարվածը բաց թողում Հայհաչին, Էդին կարողանում է թեթև follow up-անել, հանում է օդ Հայհաչին, հանում է եւ կոմբոն դեմ է տալիս պատին Հայհաչին եւ չպետք է թողի Հայհաչին ընդհանրապես շնչի, Էդին հանեց Հայհաչին օդ, կոմբոյի հնարավորություն, լավ follow up-ը, շատ լավ քրիտիկական վիճակում է Հայհաչին եւ սա Էդի շանսն է, Էդին match point-ում է, overhead շատ լավ հարված, փորձում է նույն ձեւ ակից ցածկով հարվածով Էդին հաղթում է, քրիտիկական վիճակում է, շատ քրիտիկական վիճակում է այնտեղ, սրանից ցածկով հարվածով կպավ փորձեց զախվատանի, rising kick-ը պահեց, տակից հարված, համարյա հավասարեցրել է կյանքերը, շատ անհավանական պայքար է, Էդին հասցրեց քրիտիկական վիճակին, շատ մոտիկ է փենգա, այո, շատ անհավանական կամբեք տեղի ունեցավ հենց նոր, ով փենգը քրիտիկական վիճակում է, ընդհանրապես ձեռնքու չի հարվածներով փոխանակվել Էդի, հետ փորձեց զախվատանի պտույտի մեջ գտնվող Էդին եւ ծանր հարված հասցրեց, տեսնենք կարող է մի անգամ էլ նույն ձև կամբեք անի Արմենիանը, բայց ոչինչ չտեսնում, ու բռնեց, կրկին բռնեց, կոմբոն կարողանում է անել, կարողանում է follow up անել, քիչ է մնացել, բայց ու նորից տապալես, նորից counter, նորից կարողացավ կոմբոն մտնել եւ անհավանական է կյանքերը, այո, կարողացավ անհավանական comeback Արմենիանի կողմից, երևի 1% կյանքով կարողացավ հաղթանակ գործել Փարիզ,
տեսնենք, տակի ցարված է բաս թողնում, երբեցի կյանքերը համար է հավասար, Նեդզին կարողանում է հանել օդ, կարողանում է հանել օդ Ֆենգին, շարունակում է կոմբոն, զախված եւ սա ավարտն է խաղի։ Այո, չափում են իրար խաղացողները, տակի ցարված բաս թողը սփորի Նեդզին, փորձեց լոա զախվատանի չստացվեց, փոխանակում են հարվածներով կոմբո, ահա լոյի հնարավորությունը կոմբո մտնելու եւ ստացվեց, ուզեց սլայդանի, զախված արեց, հանեց օդ Էդզին, հանեց եւ կոմբոն է, այո, սա ավատն է Էդզի, բայց ինչ որ ինչպես հանեց օդ Էդզին լոյին, հանեց, սա նրա հնարավորությունը վերջացնել խաղը, որոշեց սուպեր անել եւ կպավ, կպավ, այո, վերջացրեց Էդզին խաղը այստեղ, սուպերով, չէ, հնարավորություն կա մի քիչ կյանք մնաց եւ եւ overhead flying kickov loa 3-0 հաղթում է loa slide-ը տակից հարվածում է վերևից flying kick շողուտա զախված եւ հանեց օթեդին հանեց կոմբոն է մտնում կոմբոն մտավ փորձեց position-ը փոխեց նորից հանեց օթ նորից շատ լավ follow up-ով փոխում է ուղությունները հարվածի loa շատ լավ է փոխում արագ հանեց օթ loa edin պատի մոտ է edin եւ կոմբոն կոմբոն շարունակում է loa չի թողնում շնչի եւ այո մի անգամից ավարտեց ռաունդը շատ վստահ արագ կոմբոյով վերջին ռաունդը լոյի համար եւ այդ ինչ շատ մի անգամից հարվածները բաց թողում բաց է թողնում շատ կրիտիկական հարված որը թույլ է տալիս լոյին մտնել կոմբո եւ դեմ տալ Էդզին պատին Էդզին չի կարողանում շնչի կրիտիկական վիճակում է կարողացավ մի հարված հասցնի բայց բաց թողեց